Հիսուսը խաչի վրա չի։ Նույն Հիսուսը այսօր էլ է բժշկում։ Ոնց որ 2000 տարի առաջ էր Հիսուսը կպնում էր ու մարդիկ բժշկվում էին։ Եթե դու հավատաս, Հիսուսը կարա քեզ թոկախ չեն հիվանդություն է լինի, կարա քեզ բժշկի։ Բանակից երբ որ եկա, ինձ շատ վատ էի զգում, հազում էի, թուլություն կար, ախորժակից ընկնում էի եւ ինձ շատ թույլ էի զգում։ Քրտնարտադրություն էր արդեն լինում եւ անընդհատ շունչս կտրվում էր, բայց չէի կարողանում հասկանալ ինչի՞ց է։ Սկսեցի ինքնաբուժությամբ զբաղվել, դեղեր էի ընդունում։ Դա որոշ ժամանակ ինչ որ թեթևակի անցավ, կարելի է այսպես ասել, բայց ինքը թաքուն շրջան էր դա իմ մոտ ու եկավ ժամանակ, որ դա արդեն ավելի շատ գլուխ բարձրացավ։ Ու այդ ժամանակ արդեն ախորժակից ընկա, ոչ մի տեսակ, ոչ մի բան չէի կարողանում ուտեի, արդեն շատ դժվար, շատ վատ վիճակի մեջ էի հայտնվել։ Երբ որ ստուգեցին, ասացին, որ դու թոքերի հետ կախված խնդիր ունես։ Նրանք տեսան, որ իմ թոքերի վրա թոկախտ կավեռնայի ստադիա էր դա, որի վերքի տրամագիծը 5-7-ի վրա էր։ Բավականին մեծ խոռոչ էր, թոքը կամաց-կամաց գնում էր քայքայման։ 7 ամիս պարկեցի հիվանդանոցում եւ այդ ժամանակահատվածում ես շփվում էի հանցագործ աշխարհի մարդկանց հետ։ Դա մի հիվանդանոց էր, որտեղից բերթերից, զոներից բերում էին մարդիկ, ովքեր 1 ամսվա, 2-3 ամսվա կյանք ունեին։ Որոշ մարդիկ բուժվում էին, բայց շատերը այնտեղ մահանում էին։ Եվ իմ աչքի առաջ շատ մարդիկ այնտեղ մահանում էին հենց թոկախտ հիվանդությունից։ Ես նույնպես պարկած այդ հիվանդանոցում ու երբեմն վախ էր գալի մեջ ու մտածում էի, որ մի օր էլ ես եմ այսպես լինելու։ Չնայելով այդ ամեն ինչին, ես շարունակում էի խմել, շարունակում էի ծխել եւ այդ հիվանդանոցը մեզ համար դարձել էր մի հատ ընկերության մի տեղ, կարելի ասել մի որջը, որտեղ մի կողմից դեղերն ենք ընդունում եւ մյուս կողմից խմում ենք, մյուս կողմից հաճույքներին ենք գնում եւ դուրս են գալիս հիվանդանոցից, գնում ենք Աբովյան, Հոկտեմբերյան, տարբեր տեղերով ման են գալիս, երեկոյան գալիս ենք նորից հիվանդանոց, բայց օրեցօր ավելի իմ վիճակը վատանում, քանի որ իմ օրգանիզմում հակառակ process էր տեղի ունենում։ Վերջի ռենտգենը, երբ որ ինձ ստուգեցին, ինձ ասացին, որ քո մոտ շատ լուրջ է, դու պետք է անպայման վիրահատություն տանես։ Ինձ թվում է մարդիկ, ովքեր անցել են այդ ճանապարհով, նրանք հաստատ ինձ կհասկանան, որովհետև դու վարակակիր ես, որովհետև քեզ ոչ ոք չի ուզում քո հետ շփվի, եւ դեպրեսիան, եւ վախը, եւ անգամ չի ուզում ապրեի։ Շատ անգամ փորձում էի ուղղակի մտածում էի ինչ անեմ, որ իմ կյանքին վերջ տամ։ Դեք հետաքրքիր է մի բան, այդ ժամանակ երբ որ հիվանդանոցում էի ես, շատ անգամ ես մահանալուց եմ պրծել։ Հարբած վիճակում ես հայտնվել էի, քնել էի ու խեղդվել էի։ Ինձ եկել են շուռ են տվել ու փրկել են քույրերը, բժիշկները։ Շատ անգամ ա եղել մահից շատ ժամանակ փրկվել եմ։ Բայց հետաքրքիր էր, որ այն ժամանակվանից ես զգում էի, որ ինչ որ մեկ ինձ մի պահում էր։ Որտեղ որ այդ ինքնասպանության մտքերը գալիս էր, դա չէր ստացվում ուղղակի։ Ու ես միշտ հետաձգում էի, որ դա լավ կլինի, ես կանեմ։ Ոնց է լինի մի օր ինձ վերջ կտամ ու այդ ամեն ինչը կանցնի կգնամ։ Վերջնական ռենտգենից հետո ինձ ուղարկեցին տուն մոտ 15-20 օրով, որպեսզի օրգանիզմս դեղերի ազդեցությունից ինչ որ չափով թուլանա։ Ինձ ընդամենը մի դեղ էին տվել, որ ես խմեմ, դա տուբազի դեղն էր, եւ դա ասում են, որ պահում է, որպեսզի ես մարդկանց չվարակեմ։ Ես եկա տուն, որպեսզի պատրաստվեմ գնամ վիրահատության։ Այդ ժամանակ մեր գյուղում կային հավատացյալ մարդիկ, մեր տան դուռը ծեծում են եւ ասում են, որ մենք եկել ենք ձեր տունը ավետարանով, կընդունեք։ Դե մենք ասենք համեցեք, եկան եւ իրենք սկսեցին ավետարան քարոզել։ Նրանք երբ որ քարոզեցին ավետարանը Հիսուս Քրիստոսին, այդ ժամանակներում ապաշխարեց մեր ընտանիքը, ապաշխարեց իմ եղբայրը, որը այսօր հովիվն է Ուջան գյուղի, ապաշխարեց մայրս, քույրս եւ ապաշխարեցի ես։ Հովիվը իմացավ, որ ես հիվանդ եմ։ Ապաշխարությունից հետո էր դա։ Ինքը որ իմացավ ես հիվանդ եմ ու ես պետք է գնամ վիրահատության, ինքը մի բան ասեց Ազատ ջան, նույն Հիսուսը խաչի վրա չի։ Նույն Հիսուսը այսօր էլ է բժշկում։ Ուղղակի դու մենակ հավատաս, մենք ընդհանրապես կաղոթենք Հիսուսին։ Ոնց որ 2000 տարի առաջ էր Հիսուսը կպնում էր ու մարդիկ բժշկվում էին, այսօր էլ Հիսուսը մարդկանց բժշկում է։ Ուղղակի եթե դու հավատաս, Հիսուսը կարա քեզ թոկախ չեն հիվանդություն է լինի, կարա քեզ բժշկի։ Հավատում ես, աղոթենք քեզ համար։ Ասի աղոթեք Միսակ ջան, ես պատրաստ եմ աղոթեք։
Երբ որ Հովիվ աղոթեց, ես զգացի աստվածային զորություն։ Ամբողջ մարմինս փշաքաղվեց, ամբողջ մարմինս կարծես կրակի մեջ, էլեկտրականացման մեջ լիներ ու լույսի մեջ ես տեսա։ Ու այդ աղոթքի զորությունը ես վերապրեցի իմ կյանքում։ Երբ որ նրանք գնացին, մոտ 2 օր ավելի վատացա։ Այդ բոլոր նշանները, որ կար, ավելի սկսեց արտահայտվել, ավելի շատ սկսեց դրսևորվել, ջերմությունը անընդհատ բարձրանում էր, քրտնարտադրությունը, շնչայղձությունը ավելի էր իմոց սրվել եւ այդ ամեն ինչը աղոթքից հետո, բայց հրաշքը նրանում էր, որ 3-րդ օրը, երբ որ անցավ, ես իմ կյանքում սկսեցի ինչ որ նշաններ տեսնել։ Իմ կյանքում ես հասկացա, որ ինչ որ մի բան փոխվել է իմ մեջ ու ես հասկացա, որ բժշկվել եմ, բայց գիտեք, հասկանալը սենց էր, ինձ պետք է որ ես համոզված լինեի ու այն շնչայղձությունը, որ լինում էր, արդեն դա չկար։ Դա ջերմությունը, որ միշտ 37 աստիճանի ջերմությունը դա կա թոկախների մոտ, արդեն ջերմաչափը դնում ենք եւ ոչ մի ջերմություն արդեն ցույց չէր տալի։ Իհարկե, մեկ կար, բայց դա արդեն process-ի մեջ էր, որ ես իմոց սկսվել էր դեպի բժշկությունը։ Եվ անգամ ես մոռացա ասեի, որ բժիշկները 5 կիլոգրամից ավելի ինձ քաշ չեն թողնում, որ ես թույլ չեն տալի, որ ես վերցնեմ, որտեղ դա նպաստում էր այդ հիվանդության ավելի բորբոքում էր ու ավելի էր ծանրացնում վիճակը։ Եվ ամենակարևորը, որ ես ախորժակից ընկել էի, ոչ մի բան չէի կարողանում ուտեի, եւ ուտելուց էլ շատ զորով ստիպողական էի ինձ ուտում ու շատ քիչ էի ուտում, այդ նիհարած վիճակում ախորժակը եկավ ու ես սկսեցի ուղղակի ուտել։ Ես ասեցի, գիտես, Հովիվ ջան, բժշկվել եմ։ Ասեց համոզված ես քո մեջ, ասի հա, ասի, այս նշանները որ կար, հիմա չկա, տաքություն չունեմ եւ այլն եւ այլն։ Ինքը ասեց լավ կլինի որ գնաս մի հատ ռենտգեն։ Ասի մեծ սիրով։ Երբ որ ինձ ստուգում էր ռենտգենով, դա այսպես էր, ես տեսնում էի ապարատը, մանիտորները դրված էր իմ կողքում, ինձ ապարատը դրել էր կրծքիս ու նայում էր, շրջում էր ինձ ու ես հայացքով կողքից տեսնում էի մանիտորներից, որ իմ թոքերի վրա ոչ մի նշան չկար, ոչ մի հետք չկար, ու այդ գլխավոր ռենտգենոլոգը չէր կարողանում հասկանալ, թե ինչ է կատարվել։ Երբ որ այդ ռենտգենը վերջացրեց, պլյոնկաները վերցրեց, նա տեսնում է, որ իմ թոքերի վրա ոչ մի նշան չկա, ոչ մի կետ չկա, այդ 5-7-ի վրա խոռոչը, որը թոքը արդեն ինքը քրքրվում էր, դա ուղղակի անհայտացել էր։ Իմ թոքերը ամբողջությամբ մաքուր էին։ Ինքը վերցնում է 5 պլյոնկաները ռենտգենի նորը ու համեմատություն անում եւ մի բան է տեսնում, որ կարծես սա ուրիշ լինի, սա ուրիշ մարդու լինի։ Եվ ես որ այդ ժամանակ իջա ռենտգենից, իջնում եմ առաջի հարկ, այնտեղ որտեղ պարկած էին, ասենց ասած իմ ընկերները, այն մարդիկ ում հետ որ ես խմել էի, ում հետ որ ծխել, ման է եկել եւ այլն։ Ես որ իջնում եմ առաջի հարկ, ես միանգամից սկսում եմ մարդկանց ավետարանել, միանգամից սկսում եմ մարդկանց ասել, լսեք, ինձ համար աղոթել են, ես բժշկվել եմ, Հիսուսը ինձ բժշկել է, ես հիմա բժշկված եմ, ռենտգենը սա է, ցույց է տալիս։ Դեք նրանք լսում էին, նրանք մարդիկ էին, ովքեր տարիներ շարունակ բերդերի մեջ են ապրել, 10-20 տարիներով նստած, հելած, հայ հիվանդ եկել են, որպեսզի բուժվեին, ու ես իրանց հետ ընկերություն էի անում։ Նրանք լսեցին, ասին Ազատ ջան, դու կարքին տղա ես, խելքդ գցել ես, գնացել ես, խելքդ գցել տվել ես ֆարմազիոններին, հա, նրանք այդպես էին ասում հավատացյալներին։ Հիվանդանություն կար մի տղա, դա Ուջանից Սարգիսն է։ Նրա մոտ թոկախտի էխինոկոկ էր, նրա թոքերի վրա բշտիկներ էր։ Ինքը հավատաց ու ինքը մի օր, երբ որ եկավ Ուջան, եկավ ծառայության հավաքույթի վայրը, հրաշքը նրանում էր, որ Տիրոջ զորությունը իրան էլ կպավ ու ինքն էլ բժշկվեց։ Բժշկությունը, երբ որ իմ կյանքում տեղի ունեցավ, իմ կյանքը ամբողջությամբ փոխվեց, որտեվ փոխվեց իմ ապրելակերպը, իմ մտածելակերպը։ Ես նվիրվեցի Տիրոջը, նվիրվեցի Հիսուս Քրիստոսին եւ որոշեցի, որ ամբողջ կյանքս նվիրեմ Հիսուսին ու ծառայեմ Տիրոջը։ Եվ այդ ժամանակ եկավ մի պահ իմ կյանքում, որ նորից աշխարհի ցանկությունները, նորից ինձ գայթակղություն նորից բերում էր, որպեսզի ես թողնեի եկեղեցին, որպեսզի ես նորից գնայի ու ինչ որ այն ժամանակ ծրագրեր, մտքեր ուզում էի նորից գնայի իմ կյանքին, բայց հետաքրքիր էր մի օր մեկ քարոզ կար, երբ որ Հովիվը քարոզում էր, դա 10 բորոտների քարոզն է, որ քարոզում է, որ երբ որ նրանք աղաղակեցին Հիսուսին, Հիսուս ասաց գնացեք եւ ձեր անձերը ցույց տվեք հանային, նրանք ճանապարհին բժշկվեցին եւ նրանցից միայն մեկը ետ եկավ եւ երկրպագեց Տիրոջը
Ես այրեցի իմ աշխարհի բոլոր կամուրջները այրեցի ու ես որոշեցի, որ իմ կյանքը նվիրեմ Քրիստոսին ու գնամ նրա հետևից։ Եվ այսպես այսօր ես ծառայում եմ եկեղեցում, ծառայում եմ ավետարանչության մեջ եւ աղոթքների մեջ։ Ունեմ հրաշալի ընտանիք, ունեմ կին եւ 5 երեխա, 4 տղա, 1 աղջիկ եւ ես նաեւ աշխատում եմ ֆիզիկապես ծանր աշխատանքներ եմ անում, արեստով սալապատող եմ եւ ես ամառ թե ձմեռ, երբ որ աշխատանքները լինում է, ես աշխատում եմ ու ես չեմ նեղում ոչ մի ֆիզիկական ծանրությունից, այսօր ոչ թե միայն 5 կիլո, ես կարող եմ 50 կիլո վերցնել իմ ձեռքի վրա ու գնալ 10-20 մետր ու ավելին։ Ես ուզում եմ ուղղակի ասեմ, որ սա Տիրոջ փառքն է, սա այս վկայությունը խոսում է մի բանի մասին, որ Աստված կենդանի է, Հիսուսը կենդանի է, սիրելիս, ու ինչպես այն ժամանակ, երբ որ ինձ ասեցին, նա նույնն է, երեք այսօր եւ հավիտյան նա նույնն է, ուղղակի մեզ պետք է որ մենք կանչենք իրան, մեզ պետք է որ մենք փափագենք իրեն, խնդրենք եւ նա կգա։ Ինչ վիճակում էլ որ դու հիմա լինես, ինչպիսի ծանր լինի քո մոտ, քո վիճակը, դա կլինի հիվանդություն, դա կլինի, չգիտեմ, հիասթափություն, թե դժվարություն, թե վախ, դեպրեսիա, ես քեզ ուղղակի կոչ եմ անում, սիրելիս, կանչիր Հիսուսին, կանչիր քո կյանքում, երբ որ դու կլինես միայնակ, կանչիր եւ նա կգա, նա սիրում է քեզ եւ նա կփրկի քեզ, նա կազատի քեզ, կազատի ամեն տեսակ վախից եւ ես համոզված եմ, որ նա կբժշկի քեզ։ Ուղղակի ուզում եմ ասել քեզ, նվիրիր քո սիրտը Հիսուսին, անշահախնդիր, նվիրիր քո սիրտը եւ քո կյանքը տուր Հիսուս Քրիստոսին եւ քո կյանքը կլինի փրկված, բժշկված եւ ազատագրված։ Սիրում եմ ձեզ բոլորիդ, շնորհակալություն, որ դուք լսեցիք, օրհնում եմ ձեզ։